Կրկին ողջույն, իմ անունն է Հեռուստաշոուն է եթերում։ Այսօր եկեք լսենք երրորդ ութնյակին։ Ժողովրդական արտիստ Գուրգեն Դաբաղյան։ Բրավո։ Պրոստ պալես, իսկս բան չեմ կարա ասում, դու պրոֆեսիոնալ երգիչ ես, դու Գուրգեն Դաբաղյանն ես իրոք, փոքր Գուրգեն Դաբաղյանը։ Աչքի հետ ինձ արտահայտի չէ չես պատկերացնում, ինչ երգում էր աչքերովը տերևալ, սենց ասեմ, մեծ էկրանը աչքերը, շատ լավ, ապրես։ Նազանի մետ լավ ես հետնում, չէ նման ես երկում, ձայնետ մի քիչ զրնգում պտենի, դը չեմ կարեմ աբան ասեմ, ոտև ասեմ ես հիվանդ եմ, քիթ հետ կոգորդ հետ առակ բուժի, ոտև կթի մեջ ես երկում են բարձր տեղեր շատ լավ էր, մենակ միատ բան եմ խնդրում ամենասկզբից, ինքը շատ ուժեղ ձեն ունի, բայց ինքը կամաց-կամաց է բարդ, մի քիչ կամաց բարդացի, ոտև սենց է ստացում, ջոգիս ես մի անգամ ինձ մի թրի, կամաց բարձացի, ձիապազոն ունես, ձենըդ հերիքելույա միանշանակ, մնացածը շատ լավ է, մեկ ին մեկ Whitney Houston-ի տեխնիկան ես բռնել, մեկ էլ որ ասում ես I learn from the best, այսքան ես, from you, այտո վերջում, not from you, դու from you ժանը կեզ ես ուստարիս, you-ն ինքնա, I learn from the best, I learn from you, so. Բրավո, մի հատ բան ասեմ, էլի, գիտես ինչի հետ կապված շարժումների ու պահվածքի բեմի վրա, ոնց ես լինելու դու, պետք ասենց շատ կտրտած շարժումներ լինի, էլի, մի քիչ սենց հեղի, մեջքը թանգած չսենց չի չասնես, սենց այս ես չանես անգած, հակարակը դու, շատ լավ Это дрожь, это вдох, я хочу украсть Казанова. Карнавал, этот поздний час, настоящий скандал, зеленый глаз. Это я смешал, заморочил вас, Казанова. Снова заводит меня.
Все, да, парза. Инкеркенех не режима, на. Дзене дарно ма. Иска. Да, ти я. Чи че за? Да, че си ме, то барце, а ли барца си ме иде. Е, че, е капчуни, цаца те барце, ду еркелут. Аз бе, не, ти на, кеса, че за комонсор? Инкеркенех режима, на, не мамицу на колма. Ето, аз си капарес. Բարի փոքր է, սա անելու։ Էլեք։ Չէ, ի՞նչ է սա անելու, այսինքն ո՞նն է։ Յա։ Մոտավորապես։ Սա սենս պարելը։ Հա։ Դա նորից հետ։ Հա։ Դա սենս փող պետք է կանեն, սենս բաներ անեն։ Հա, իրանում է։ Դա այս սենս։ Հա։ Ինքը որ անում է։ Հա։ Դա սենս, սենս բաներ անում։ Դրա հետ մեկտեղ երկելու ես։ Հա։ Ու ստացվում է։ Հա։ Ու շնչարությունը չի խախտում։ Դակի, հաստանտես չինում։ Չէ։ Դե ես քեզ գիտեմ, դու էներգիայով տղես, էլի, պետքա որ փորձես։ Գիտես ինչ խնդիր կա, դու ունես շատ լայվ ձայն, բայց չես կարողանում իրան հիմա ճիշտ կառավարես, հասկացա՞ր։ Տես ունեք երկը որտեղ բրծավ, քո ձայնը որտեղ վերջացավ, նա՞ որ դու չէիր կարա ձգեր, ուղղակի դու մի քիչ շուտ սկսեցիր ավելի։ Գիտես ոնց է հարմոնիա լինի, էլի, քո ձայնը չպետք է առանձնանա երաժշտությունից, իսկ քո ձայնը հիմա առանձնանում է։ Երաժշտությունը ուրիշ տեղ է, քո ձայնը ուրիշ է, այդ ականջի համար այդքան էլ հաճելի, շատ սիրուն տեղեր կա, երբ որ երկուսը տես համահունչ գնում եք այդ նա դու մեկ էլ կամիցս բացան մեր վերը մինուսից անջատվում էր, հասկացա։ Աչքերդ փակի ու ամենալավ բանը պատկեց։ Այս երգը պետք է ասես, ոնց ասեմ, քո հոգու երգն է, էլի դու շատ պետք է զգաս այս երգը։ Այսինքն անգից չպետք է երգես միանշանակ։ Նման ես երգում, ըստ այդ բանը ինչքան կարա շատ արա այդ։ Բոլա հա դա ագնա այդ դա այդ ինչքան մի քիչ շատ ուայ։ Հա։ Մի քիչ։ Հա, ես լե ես բոլա հա դա ագնա։ Նման է, բան չունեմ ասելու։ Տեղ ֆալշ արեցիր, տենց, հա, կոկոտը հասկացա, լավ է, ոնտեղ այդ մի երկու տեղ, կո աչքերը փակ, ուշ բարի, մի երկու տեղ, որ խաղա տալիս ինքը,
Այդ մասը միտեղ ստացվեց, միտեղ չէ։ Բայց մենք իր անման չէ, ուրիշ ձևի արեցի։ Ինքը ոնց է ամտուն է, ծոված է, սիրում եմ ես, վրաց միտան կանգարդում։ Այդ մասն էր, գիտես ինչ, ոտես սաղմոտ նստաց ա տենց։ Արդեն ուրիշ ձևի կենց։ Նույն ձևի արա այդ մասը, իմպրովիզ մի արա, էլի։ Դե ինչ, կարելի է ասել, նրանք պատրաստ են, ժամանակն է կերպ անափոխվել և ներկայանալ ժյուրիի անդամներին։ Այսօր այսքանը, կհանդիպենք համերգի ժամանակ, բայց չթողնեք մեր կիրակնորյա հանդիպումը, հաջողություն։